Արդեն որ երրորդ անգամ պարոն Բաբաջանյանը սադրում է։ Սադրում է ուղիղ։ Սադրում է անուղիղ։ Ես ճիշտ ասած չհասկացա ինչը այդպես բորբոքեց պարոն Բաբաջանյանին, որ այստեղ մենք տեսանք մեկ դերասանի թատրոն։ Ինչ էր ասել պարոն Պետրոսյանը, խնդրում եմ ուշադիր եւս մեկ անգամ լսենք։ Վիրավորել է, իշխոր կպել է, վիրավորանք է ասել, ինչ է ասել։ Ոչ, եթե ասպեք վիրավորել է, ինչով է վիրավորել, խնդրում եմ եւս մեկ անգամ ընթերցեք, դա մեկ։ Դալիճում հարգելի գործընկերներ, մի վարկյա։ Չի կարելի, եթե կանոնը բոլորի համար նույնն է։ Պարոն Բաբաջանյանը որերորդ անգամ սադրում է։ Հասկանում եմ ինչի համար է սադրում, որ լրատվամիջոցում, որը այսպես կոչված պարոն Բաբաջանյանի հովանավորության տակ է, հայտնվի մի գրառում, Բարգավաճ Հայաստանը պաշտպանում է կրիմինալը։ Ոչ, ոչ կրկին անգամ ոչ, չի ստացվի, չի ստացվի մեր վզին փաթաթել այն, ինչ գոյություն չունի։ Բարգավաճ Հայաստանը պաշտպանում է քաղաքացու իրավունքները։ Եվ այս օրենքը ոտնահարում է ոչ թե, չգիտեմ, այսպես կոչված գողական աշխարհին, այլ հենց քաղաքացու իրավունքները։ Դիմում եմ նախագահությանը, եթե Դալիճից կարգապահական պատճառով Բարգավաճ Հայաստանի 4 պատգամավորը հերացվում, ապա ես կարծում եմ, որ պետք է հերացվի նաև Սադրիչը, պարոն Բաբաջանյանը։ Լավ, որ տենց եք կարծում, պարոն Աբովյան, բայց այդպիսի կարգապահական տուժ կիրառելու իրավունք ունի նիստը նախագահողը։